Առերեսվեցին մի շատ դառը ճշմարտության, դառը իրականության հետ։ Իրենք հասկացան, որ այդ 3 տարիների ընթացքում բացարձակ ոչ մի հարաբերություն չունեն։ Փողով ոչ մի հարց չեն կարողանում լուծել։ Իրենք մինչև վերջ չեն հավատում այդ իրավիճակին։ Մինչև վերջ մտածում են, ահա, հեսա մի բան կստացվի, բայց այդպես էլ չեղավ։ Իրենք բոլորի պես հավասար ստանում են այն, ինչ հասնում է օրենքով, կամ չեն ստանում այն, ինչ չի հասնում իրենց օրենքով։ Հիմա մեկը կասի, լավ, այդ ամեն ինչը պարզ է։ Բայց գիտեք ինչ կա, դուք տենց զբաղվում եք բոլորը ձեր գործերով, օրինակ, Մարությանը զբաղվում է իր ներկայացումներով, մնացածը իրանց գործերով, դե ընտրություններից առաջ գալիս եք, ասում եք, ասենց քաղաքական հայտ ենք ներկայացնում, մասնակցում ենք ընտրություններին, ուզում ենք, որ լավ լինի եւ այլն։ Նախ, ուզում եմ ասեմ, դա այդպես չի։ Մենք, մեր թիմը, մեր քաղաքական թիմը մշտապես արձագանքել է բոլոր ամենակարևոր իրադարձություններին, որոնք եղել են Հայաստանի Հանրապետությունում։ Բոլոր, հիմա չթվարկեմ, թե եկեղեցու դեմ արշավը լինի, թե Արցախի հարցերը լինեն, թե այդ մարդկանց ծեծ ու ջարդը լինի փողոցներում, թե այս թե հա, թե խաղաղության պրոցեսը, որը գնում է, մենք միշտ մեր տեսակետը ներկայացրել ենք։ Բայց դա մի կողմ։ Եվ ճիշտ են ասում, այո, մենք զբաղված ենք մեր պրոֆեսիոնալ գործունեությամբ։ Եվ այո, ոչ միայն ես, այստեղ կանգնած բոլորը, բոլորը եւ այս դահլիճում նստած բոլորը զբաղված են իրենց պրոֆեսիոնալ գործունեությամբ, որովհետեւ այս մարդիկ ունեն աշխատանք, այս մարդիկ ստեղծել են այդ աշխատանքը։ Իրենք իրենց հալալ քրտինքով են աշխատում այն փողը, որով պահում են իրենց ընտանիքը։ Այո, դա այդպես է։ Իրանք չեն նստել պետության վզին, իրանք չեն նայում ինչ որ օլիգարխի ձեռքի, որը նրան փող է տալի ամսական, որ իր հարցերը լուծի։ Ինչ որ պետությանը շայլը չեն սպասարկում։ Այո, այս մարդիկ ամեն օր գնում են աշխատանքի, ամեն օր ստեղծում են բարիք, ամեն օր զարգացնում են Հայաստանը, եւ հենց դրա համար է, հարգելիներս, որ այս մարդիկ անկախ են, որ դուք անկախ եք, անկաշառ եք, որովհետեւ ոչ մեկից կախում չունեք, ոչ մեկին պարտք չեք, ոչ մեկ այս մարդկանցից ոչ մեկին պարտք չի, որովհետեւ ինքն է իրեն ստեղծել, ինքն է իր գործը, ինքն է իր գլխի տերը։ Չկա մարդ, որը կարող է ասել, էս կանես, էն կանես, էս կանես, որովհետեւ հիշում ես, ես քեզ ժամանակին լավություն եմ արել։ Չկա այդպիսի բան։ Եվ սա շատ կարևոր է։ Հենց դրա համար է, որ Նոր ուժ կուսակցությունը այսօր հստակ կարող է ասել, որ ինքը անկաշառ է։